Ես իհարկե անձամբ շոկի մեջ եմ, թե ինչպես մարտի 1-ը դարձավ, մեջբերում եմ սկզբունքային տարաձայնություն եւ սուր հակասություն, բայց այնուամենայնիվ իմ պարտքն եմ համարում, որպեսզի մեր քաղաքացիները լսեն նաեւ ձեր տեսակետը այս ամենի կապակցությամբ։ Համեցեք, պարոն վարչապետ։ Շնորհակալ եմ։ Լևոն Տեր-Պետրոսյանը իր քաղաքական անդիմադիր քաղաքական գործունեության ընթացքում երկու անգամ փորձել է անել պատկերավոր ասած իշխանափոխություն կամ հեղափոխություն։ Մեկ եղել է 2008 թվականի ժողովրդական կամ ժողովրդավարական հեղափոխությունը, որը չի ստացվել, ձեզ հայտնի կամ գուցե նաև անհայտ, մեզ անհայտ հիմա կարող է պարզվի միջև հիմա պատճառներով։ Երկրորդը եղել է բուրժուա դեմոկրատական հեղափոխությունը, որի ճակատագիրը բոլորս գիտենք, թերևս պարոն Տեր-Պետրոսյանը որոշել է կրկին փորձել և այս անգամ անել ավազակապետական հեղափոխություն։ Ես ուրիշ իմ կարգավիճակի բերումով մի երկու տերմին էլ կա, հիմա ուղղակի չեմ օգտագործում, բայց կռահեցիք ավազակապետականի շարունակությունը։ Գիտեք, ես հիմա անկեղծ ասած ինչ մտածեցի, որ մարդիկ կային, որ 1997-98 թվականներից ասում էին, պնդում էին, որ ասում են, այս թատրոնն է, այս խաղը, այս քաղաքական պրոցեսները եւ այլն եւ այլն։ Եվ հիմա այս խոսակցությունները ենթադրում եմ ավելի կակտիվանան եւ այդպես պնդող մարդիկ կասեն նաեւ իմ եւ ոչ միայն իմ երեսով կտանք, ասեն, տեսակ, որ այն ժամանակ ասում էինք, այս ամեն չթատրոնն է, իզուր գնացեք այդ ամեն ինչի մեջ մտակ եւ այլն եւ այդպես շարունակ։ Եվ ուրիշ բան եմ ուզում ասել, որ պաստորեն միակ բանը, որ կամ քաղաքական գործունեության ընթացքում Լևոն Տեր-Պետրոսյանին մեծ ճշգրտությամբ հաջողվել է նախկինում Ռոբերտ Քոչյանի եւ Սերժ Սարգսյանի իշխանության բերելն է եւ իշխանության պահելն է, որը պաստորեն ոմանց ձեզ հայտնի եւ դահլիճում ներկա եւ ոչ միայն դահլիճում ներկա մարդկան ջանքերով խափանվել է։ Ես որևէ այլ մեկնաբանություն, գիտեք, չունեմ, իսկապես դուք ձեր հարցի մեջ ասցիք, որ պաստորեն 2008 թվականի մարտի 1-ը սկզբունքային տարաձայնություն է, եւ կարող եմ հաջողություն մաղթել մեր ժողովրդին եւ վստահություն հայտնել ձեզ բոլորիդ, որ ավազակապետական հեղափոխությունը չի ստացվի։ Շնորհակալ եմ։ Արձագանք, պարոն վարչապետ, արձագանք կներողություն։ Չկա արձագանք, շնորհակալություն, պարոն վարչապետ։ Շնորհակալություն։ Քիչ առաջ ազգային ժողովում հարց հնչեց ազգային ժողովի պատգամավոր Էլինար Վարդանյանի կողմից, մտահոգ հարց, որին չգիտես ինչու տրվեց նյարդային պատասխան։ Ես կարծում եմ, որ ազգային ժողովում, ում կողմից էլ որ հնչի, նման հայտարարություններ այդ տոնով, թե մենք գիտենք ինչ թելից եք թելում, մանում, ով եք դուք, ձեր շրջապատն ով է, այդպիսի սպառնալից, այդպիսի տոնով հայտարարություններ անընդունելի են, այդպիսի հայտարարությունների ազդեցություն են ունենում նաև ազգային ժողովի որոշ պատգամավորների վրա, որոնք խուլիգանական կռիվներ են հրահրում նույն ազգային ժողովում, այնպես որ ես կոչ եմ անում եւ նաեւ պարոն Սիմոնյան ձեզ հորդորում եմ, որ թույլ չտաք ազգային ժողովից նման հռետորաբանություն հնչի, որովհետեւ մենք ճանաչում ենք Էլինար Վարդանյանին, Էլինար Վարդանյանի շրջապատին էլ ենք ճանաչում, եւ եթե այդպիսի մի ահասարսուր կերպար է Էլինար Վարդանյանն ու իր շրջապատը, ապա կարելի է այդ մասին ավելի բաց ասել, բայց ամեն դեպքում մենք գիտենք, որ Էլինարը եւ Էլինար Վարդանյանի շրջապատը Հայաստանին եռաբլուրներ չեն նվիրել, տուն
պատերազմ աղետ ողբերգություններ չեն բերե, ճակատենն ու որոտանն էլ, Արցախի կեսն էլ թշնամուն չեն հանձնել։ Հիմա հարցս։ Ճիշտ է, երեք արտաքին գործերի նախարարության հայտարարությունից հետո մի մասը անցել է, բայց որպեսի հանրության մոտ, քաղաքական ուժերի մոտ տարակուսանք չմնա, ես ուզում եմ, որ հստակ լինի պատասխան, թե փողվարչապետների մակարդակով ինչ պայմանավորվածություններ են ձեռք բերվել և ինչի շուրջ են այս պահին բանակցում, բացի այն հայտարարությունները, որ բանակցում ենք ճանապարհները ապա շրջափակելու մասին կոնկրետ, և ինչու է ադրբեջանական կողմը Աշգաբադյան համաձայնագրում կարողացել սպրդել, թե չգիտեմ ինչ անել, տեղավորել ինչ-որ Զանգեզուրյան միջանցքի մասին հայտարարություններ։ Այդ ինչ հիմքերով են, այդ որ բանակցությունների հիմքերից ելնելով են, կներեք, հիմա ավարտում եմ, այդ հայտարարություն, ես խնդրում եմ հնարավորին չափ պարզաբանում, ինչ է բանակցում փողվարչապետների մակարդակով, և պարոն Սիմոնյան, ձեզ էլ հորդորում եմ ձեր հայտարարությունից հետո հանդիպել գերիների ծնողների հետ, ճիշտ է, վարչապետի պաշտոնակատարը ասում է, որ ինքը տասնյակներով է հանդիպել, բայց Գյումրիում, Երևանում, հիմա գերիների ծնողները վրդոված են, զայրացած են, ես ձեզ հորդորում եմ իրենց հետ հանդիպել։ Նախ եւ առաջ, վարչապետի պաշտոնակատար չի, վարչապետա, որովհետև այդ պարագայում դուք էլ պատգամավորի պաշտոնակատար եք, հուսամուղակի սխալվել եք։ Երկրորդը մի ընդհատեք, խնդրում եմ, երկրորդը ինչ վերաբերում է գերիների հետ հանդիպելուն, ես այսօր իմ համաձայնությունը տվել եմ, իրենք չեն համաձայնվել այդ քանակով հանդիպել, քիչ առաջ ես նույնպես համաձայնությունս տվել եմ իրենց ավելի մեծ քանակով հանդիպելու, և վստահ եմ այդ հանդիպումը շատ լավ կանցնի։ Ինչ վերաբերում է ձեր անձնական գնահատականներին, ձեր պատկերացումներին կապված քաղաքական ելույթների, կարծում եմ ոչ ես, ոչ դուք քաղաքական ելույթներ մեկնաբանելու և պահանջ դնելու առումով անշնորհակալ գործով կզբաղվենք։ Ինչ վերաբերում է խուլիգանությանը, այո, ճիշտ եք, ազգային ժողովը խուլիգանության տեղ չի, և դա վերաբերում է ոչ միայն պատգամավորներին, այլ նաև պատգամավորների օգնականներին, որոնք միջանցքներում իրենց պետք է պատշաճ կերպով պահեն, և ես ձեր հետ համաձայն եմ և խստորեն դատապարտում եմ յուրաքանչյուր տեսակի բռնության արտահայտում և խուլիգանության արտահայտում, ում կողմից դա ուզում է եղած լինի։ Շնորհակալություն հարցի համար, ձեր հարցին կպատասխանի փողվարչապետ Մեր Գրիգորյանը, խնդրեմ, պարոն Գրիգորյան։ Շնորհակալություն հարցի համար, պարոն Ազարյան, տեսեք, ոնց է կառուցվում մեր աշխատանքները, ոնց են սկսվել այդ աշխատանքները և ինչ դրամաբանությամբ են ընթանում։ Ի սկզբանե, երբ որ դեռևս հունվարին, այսինքն երբ որ ստորագրվեց և Երակոմ ստորագրվեց հունվարի 11-ի հայտարությունը, որը շրջանակներում աշխատանքային խումբը ձևավորվեց,